Գոստիկանության Դիլիջանի բաժնի ղեկավարություններին հստացվել, որ սկսած 2016 թվականից Դիլիջանի մանկական երաժշտական դիպրոցիտը նորինություն դիպրոցի տեխնիկական ապարատում հրամանագրել է աշխատակիցներ, որոնց փաստացի աշխատանքի չեն ներգրացել, սակայն նրանց անվամբ դուրս են գրվել աշխատավարձեր եւ յուրացվել։ Նյութերի նախապատրաստման ընթացքում բացվել է, որ Վանաձորի 65-ամյա մի բնակիչ, որը միաժամանակ աշխատում է Վանաձորի Շարատալյանի անվան երաժշտական դիպրոցում եւ կամերայի նվագախմբում, 2015 սեպտեմբերից 1 դրույքով հրամանագրվել է նաև դիլիջանի մանկական երաժշտական դպրոցում սակայն այս պահին քննությանը հայտնի տվյալներով ցտ աշխատանքային պայմանագրի ամեն օր ժամը 9-ից միջև 18-ը աշխատանքի չներկացել բայց նրա աշխատաժամանակի հաշվարկի տեղեկագրում բացակայությունները նշելու փոխարեն գրառումներ են կատարվել ներկա լինելու վերաբերյալ եւ 2015 թվականի սեպտեմբերի 1-ից միջև 2020 թվականի ապրիլ ամիսը վճարվել է մոտ 4 միլիոն դրամ առերևույթ հանցագործության դեպքի արդիվ հարուցվել Քրիական գործ ձեռնարկում են միջոցառումներ կատարվצי բոլոր հանգամանքները բարձելու ուղղությամբ նախաքննությունը շարունակվում է Ծանոցում Յենթադրիալ հանցանքի մեջ կասկածվող կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրիական տվյալների պաշտպանության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած տվյալ վճռով